Ժողովուրդ ջան, եղեք տեղեկացված։ Չգիտեմ Ալիևի երազանքներ թե կապրիզը, որ ամեն գնով տիրանան Շուշին, եւ մեր հայդավաճանները օգնեցին կյանքի կոչվել նրա փափագը։ Հաջորդ կապրիզը Մեղրու Միջանցքին տիրանալն է, այսինքն ողջ Սյունիքին։ Թուրքերը միջանցք ասելով ողջ Սյունիքն են հասկանում։ Այսօր այդ առաքելությունն Երուսերին է վերցրել ԵԽ նախագահ, գլոբալիստ Շարլ Միշելը։ Բրյուսելն այս վերջին երկկողմ հանդիպմանը նա անդրադարձել է տրանսպորտային կապերի ապաշրջափակմանը։ Այն դեպքում, երբ ինչ ունենք, չունենք բաց է, Լաչինն էլ տվեցինք չպերծանք։ Նախկինում, եթե փորձի արվել Լաչինը Սյունիքով փոխանակելու միջոցով մեզանից խլել Սյունիքը, հիմա Լաչինի խնդիրը մեջտեղից դուրս է, ու փոխանակումների հարցը փակված է։ Փաստորեն տրանսպորտային կապերի ապաշրջափակում ասելով, ի նկատի ունի Մեղրու Միջանցքի բացումը։ Այն դեպքում, երբ Շարլ Միշելը լավ էլ գիտի Մեղրու հարցը կարմիր գիծ է ողջ հայության, և անգամ մեր հարևան Իրանի համար։ Փաստորեն, ինչպես Արցախի հարցում էր մեր վարչապետին նեղը գցում, թե նշաձողն իջեցրեք, այսինքն Արցախը հանձնեք Ադրբեջանին ու պրծեք, ուզում է հասկացնել, այլապես պատերազմով կվերցնի և իրենք պատասխանատվություն չեն կրի, հիմա էլ հորդորում է բաց սահմաններ, և այդ ձևակերպման տակ ոտնձգություն է կատարվում սովերեն երկրի Հայաստանի տարածքային ամբողջականության դեմ, որը պարտադրանք է բարձրացնելու իմաստով, կամ միթե խաղաղության պայմանագրի գինը, այդքան թանկ պետք է վճարենք։ Մեր տարածքները մաս-մաս Ադրբեջանի նվերելու հաշվին, այսօր Մեղրին է, բաղը ողջ Սյունիքը, և հորդորել է մեր վարչապետին ու Ալիևին, որ իրենց բնակչությանը պատրաստեն երկարաժամկետ կայուն խաղաղության։ Ինչպես տեսնում եք, Շարլ Միշելը հանդես գալով որպես խաղաղության ջատագով, ամեն գնով փորձում է իրականացնել Ալիևի երկրորդ կապրիզը՝ Մեղրուց ճանապարհ բացելու, ամենգերպ աշխատում է Ադրբեջանի ջրաղացին ջուր լցնի, դե դարերից է գալիս այդ կողմնապաշտությունը, ինչպես նկատել էր Խրիմյան հայրիկը, որ մեր շերեփը թղթից է։ Շարլ Միշելը մեզ ներկայանալով իբրև բարեկամ, լավ էլ գիտի Մեղրու Միջանցքի դերն ու նշանակությունը, և լավ տեղյակ է, որ այդ ճանապարհ ասվածը բլեֆ է, Էրդողանն ու Ալիևը ողջ Սյունիքն են ուզում, ինչպես Չավուշօղլուն Ադրբեջանում եղած ժամանակ Ալիևին հորդորեց, որ Հայաստանի հետ խաղաղության պայմանագիր կնքելիս օրակարգի կենտրոնում պահին Սյունիքի հարցը, դա էլ ասեմ, մեր վարչապետը լինելով ազնիվ, խաղաղասեր, անկեղծորեն ստանձնել է տարածաշրջանը դարձնել խաղաղության պլատֆորմ, անգամ ձգտելով հասնել հայ-թուրքական հաշտեցմանը, բայց ասեմ, որ և Ալիևը, և Էրդողանը մտել են ստոր խաղի մեջ, այնքան մուգ ու կատվի խաղակ խաղան, մինչև հայտնվենք թուրքական թակարդում, մինչև մեզանից չստանան Սյունիքը։ Հիմա ոչ թե Մեղրուց միջանցք կամ ճանապարհ տալու հարցն է դրված, այլ ողջ Սյունիքի, եթե մեր վարչապետը կտրականապես մերժի, ոչ Ալիևը խաղաղության պայմանագիր կկնքի, ոչ էլ Էրդողանը հաշտեցման կգնա։ Արսեն Ավաքյանը գրում է. Ռուսաստանն իր միլիարդատերներին գործողում է Հայաստան, ինչու՞մ նվտանգը։ Ակնհայտ է, որ ռուբասարժական միաժված խումբը այլևս հայաստանյան քաղաքական դաշտում թաղված է, Ռուսաստանը իր վերջին ճիքերն է օգտագործում, Հայաստանում տապալել ժողովրդի իշխանությունը և ունենալ Կրեմլին անվերապահորեն ենթարկվող, Կրեմլի առաջադրանքները հուլ ու հնազանդ կատարող իշխանություն, ինչպես որ եղել է 2018 թվականից առաջ։ Հայի անուն ազգանուններով այլ ազգիները հստակ առաջադրանքներով վերադառնում են Հայաստան, Պուտինյան ռեժիմի Հայաստանը սկուտեղի վրա մատուցելու ծրագրով, մեր քաղաքացիներին զգոնության կոչ եմ անում, նրանց ֆինանսական կարողություններին, շպիտներին չխափնվեք։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նարավելյան տնտեսական համաժողովում իր ելույթի ժամանակ Ռուսաստանի Դաշնության նախագահի ներկայությամբ բարձրաձայնեց փաստացի Լեռնային Ղարաբաղում կայունության համար Ռուսաստանի Դաշնության պատասխանատվության հարցը։ Այս մասին մեծ զրույցում նշեց հանուն Հանրապետության կուսակցության նախագահ Արման Բաբաջանյանը։ Հատկանշական է, որ Հայաստանի վարչապետը նախընտրեց հեռավոր Արևելյան տնտեսական համաժողովի իր ելույթում անդրադառնալ Կովկասում ապակայունացման վտանգին Ռուսաստանի Դաշնության նախագահի ներկայությամբ։ Կրկնակի ուշագրավ է, որ վարչապետն այդ մասին խոսեց Ռուսաստանի նախագահի հետ առանձնազրույցից առաջ։ Իմ գնահատմամբ Փաշինյանի քայլը թելադրված է Հայաստանի և Ադրբեջանի միջև իրապես ապակայունացման առումով։ Հայաստանի վարչապետն իր ելույթի այդ հիշատակումով միջազգային համաժողովի ամբիոնում Ռուսաստանի Դաշնության նախագահի ներկայությամբ բարձրաձայնում է փաստացի Լեռնային Ղարաբաղում կայունության համար Ռուսաստանի Դաշնության պատասխանատվության հարցը։ Նիկոլ Փաշինյանի մասնակցությունն ու ելույթի շեշտադրումները թերևս ավելի շատ խոսում են Հայաստանի բարձ և զգայուն իրադրության մասին։ Երևանը չի կարող սերտ չհարաբերվել Ռուսաստանի հետ, մյուս կողմից Երևանը չունի արևմուտքից կտրվելու իրավունք։ Եվ այդ առումով կագրեթե ամենօրյա ռեժիմով որոշակի հավասարակշռության ապահովման ուղված ջանքի անհրաժեշտություն, և երբ օրինակ պաշտպանության նախարարը բանակցում է Միացյալ Նահանգներում, թերևս առաջանում է Պուտինին օպերատիվությամբ տպավորվածություն հայտնելու անհրաժեշտության Վլադիվոստոկում։
ԱՄՆ-ն ունի կոնկրետ առաջարկ եւ ներկայացրել է կողմերին։ Պարզ դարձավ հուլիսի 5-ին ԱՄՆ պետք քարտուղարի Երևան եւ Բաքու հեռախոսազրույցներից հետո։ Հայաստանում ԱՄՆ դեսպանը մանդրամասնեց, որ խոսքը հաղորդուղիների ապաշրջափակման հարցում տեխնիկական աջակցության պատրաստակամության մասին է։ Մանդրամասներ սակայն չեն հնչել։ Ես հավատացած եմ, որ Ֆիլիպ Ռիքերը տարածաշրջան, մասնավորապես Հայաստան այցի ընթացքում կոնկրետ առաջարկներ է ներկայացնելու եւ իհարկե լսելու է կողմերի մոտեցումները դրանց վերաբերյալ։ Հույս ունենք Ռուսաստանի օգնությամբ բարելավել հարաբերությունները Թուրքիայի հետ։ Հույս ունենք Ռուսաստանի օգնությամբ վերահսկելու կառավարել իրավիճակը Հարավային Կովկասում։ Ադրբեջանը հարցակվեց, քանի որ Ռուսաստանի ու աշխարհի ուշադրությունը կենտրոնացած էր կորոնավիրուսի վրա, այս եւ այլ ցնդաբանությունները Նիկոլ Փաշինյանի ելույթից են, որ նա արտաբերել է Վլադիվոստոկում Պուտինի կազմակերպած ծաղրանկարային համաժողովին։ Պուտինն իր հերթին հանդես է եկել ավանդական մառազմով։ Ուկրաինայում պատերազմը Ռուսաստանը չի սկսել, բայց ավարտում է Ռուսաստանը ոչինչ չի կորցրել։ Ավելին, շահել է ամրապնդելով ինքնիշխանությունը բևեռացված աշխարհը, օգտակար է եւ այլն։ Փաշինյանի այցը Վլադիվոստոկ եւ Պուտինի հետ հանդիպման հայտարարված օրակարգը այն է եռակողմ հայտարարությունների կատարումը հուշում էր, որ դրա համար չարժեր հասնել աշխարհի ծայրը։ Պուտինն առանց այդ էլ առիթ անառիթ զանգում է Փաշինյանին ու խոսում եռակողմ հայտարարությունների կատարման մասին։ Նշանակում է, Փաշինյանի հետ կոնկրետ խոսակցություն կա, բնականաբար նոր զիջումների պահանջով։ Դրա վկայությունն են Բրյուսելի հանդիպման կապակցությունը։ Հայաստանում ռուսանպաստ ագենտուրայի բարձրացրած աղմուկը, ռուսներին ձեռնտու չէ Արցախի հայաթափումն ու Մեղրի միջանցքի բացումը եւ ԿՊԱԿ-ն ֆունկցիոնարների այլևս ժամանակ ձգելու անհնարինության ու խաղաղ պայմանագիր ստորագրելու անհրաժեշտության մասին հայտարարությունները։ Դրա անուղակի վկայությունն էր նաև նախորդային Կրեմլի խոսնակի հերքումը, նրա խոսքով հրավերը վաղուց էր։ Համել հայ ղեկավարները երբեք այս կողմերում չէին եղել։ Նիկոլին Էսնեխ պահին տարել են Մանտալու, թե Պուտինի համար ղեկավարների քանակ ապահովելու Միանմիայի մակարդակի ու Մոնղոլ խանի կողքին։ Պուտինը սակայն տվել է պատասխանը, պատրաստվում է խոսել Էրդողանի հետ ցորենի գործարքից դուրս գալու համար։ Պուտինը հույս ուներ այդ գործարքով դուրս գալ հրադադարի բանակցությունների իր պայմաններով՝ Էրդողանի նշանակելու գլխավոր միջնորդ եւ կցելով ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարին։ Դրա դիմաց նա թուրքերին հանձնեց վերձորի միջանցքը, Կիևը սակայն հայտնի տեղն ուղարկեց բոլորին, մերժելով Պուտին-Էրդողան պլանը։ Պուտինը հիմա ցանկանում է դուրս գալ գործարքից եւ դրա համար Էրդողանի աջակցությունն է պետք, բնականաբար հայերի հաշվին միջանցքների տեսքով։ Մեր զրուցակիցն է Modus Vivendi կենտրոնի ղեկավար Արա Պապյանը։ Պարոն Պապյան, Բրյուսելում կայացած հանդիպումից հետո Բաքվի պաշտպանության նախարարությունը վերջին օրերին ապատեղեկատվություն է տարածում, թե իբր Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումներն ադրբեջանական դիրքերի ուղղությամբ կրակ են բացում, ինչ նպատակ է հետապնդում այս ամենը։ Ընդհանրապես, հակառակորդ կողմին մեղադրել է միշտ նպատակ է ունենում արդարացնելու սեփական քայլերը։ Մենք միշտ տեսել ենք, որ Ադրբեջանն ինչ որ բան ձեռնարկելուց հետո արդարացնում է իրեն, որի նախահարցակ չէ։ Կարծում եմ, որ Ադրբեջանը գոհ չէ Բրյուսելյան հանդիպումներից, իր ակնկալիքներն ավելի մեծ էին Բրյուսելում, որևէ կոնկրետ պայմանավորվածություն չեղավ։ Այսինքն, հայկական կողմին չստիպեցին ինչ-որ պարտավորություն ստորագրելու, դրա համար հիմա Բաքուն նման հայտարարություններ է անում։ Պատրաստում է ինչ-որ քայլեր, բնական է այդ քայլերը լինելու են ավելի ռազմատենչ։ Հիմա կկարողանա դա նյութականացնել, վերածել Բախման ու հերթական զոհերի, ժամանակը ցույց կտա, բայց ինքը դրան է պատրաստվում։ Բրյուսելում կայացած հանդիպումից հետո իշխանության ներկայացուցիչները տեղեկություն են տարածում, որ մինչև տարեվերջ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագիր կստորագրվի։ Ինչպես է գնահատում այս զարգացումները։ Ալիևն ավելի կարճ ժամանակ է նշում դրա համար, ամեն ինչ կախված է նրանից, թե ինչ ասել է խաղաղության պայմանագիր։ Եթե Հայաստանը պիտի ընդունի Ադրբեջանի բոլոր նախապայմանները, դա խաղաղության պայմանագիր չէ, այլ հետաձգված պատերազմի զինադադար է։ Եթե Ադրբեջանը ստանում է իր ուզածը, չափից ավելի ոգևորվում է, մի երկու տարի անցնելուց հետո մտածելու է, իսկ ինչու ոչ, ես կարող եմ նորից զիջումներ կորզել։ Հայկական կողմն էլ նկատի ունեմ հասարակության մի հատվածին, բավարարված չի լինելու, պետք է սպասի հարմար ժամանակի, որ կարողանա վիճակը շտկել։ Եվ դա դարձյալ կբերի Բախումների խաղաղությունը կողմերի շահերը, եթե չասեմ հավասարակշռելն է, ապա գոնե հաշվի առնելն է։